Ներկայացում ենք օգոստոսի 29-ի կարևոր նորությունների հնգյակը։ Գագիկ Խաչատրյանին մեղադրանք է առաջադրվել։ Հայաստանի պետեկամուտների կոմիտեի ղեկավար Դավիթ Անանյանը 5-7 կառավարության նիստից հետո լրագրողներին հայտնեց, որ գերատեսչությունն ազգային անվտանգության ծառայությանն է փոխանցել ֆինանսների նախկին նախարար, պետեկամուտների նախկին ղեկավար Գագիկ Խաչատրյանի գործով փաստաթղթերը։ Քննություն իրականացնող մարմինը ամենայն հավանականությամբ մեծ ծավալի աշխատանք է իրականացրել, ստացել է որոշ փաստաթղթեր, այդ թվում պեկից, և դրանց հիման վրա վկաների ցուցմունքների և քնչական տարբեր գործողությունների արդյունքներով եկել է եզրակացության և մեղադրանք առաջադրել, ասաց նա։ Ինչպես Ազատություն ռադիոկայանին հայտնեց Խաչատրյանի փաստաբան Երեմ Սարգսյանը, մեղադրանք է առաջադրվել նաև նրա եղբորորդուն։ Փաստաբանը նշեց, որ բողոքարկել է ձերբակալության որոշումները, որոնք կքննվեն կալանավորման մասին միջնորդության հետ։ Ինչպես հայտնում է Հայաստանի քնչական կոմիտեն, մեղադրանք է առաջադրվել Իջևանի համայնքի ղեկավարին և ՓԲ բյուջետային հիմնարկի տնօրենին։ Քննությամբ ձեռք բերված տվյալների համաձայն Իջևանի համայնքի ղեկավարը 2011 թվականին զբաղեցնելով նշված պաշտոնը 2016 թվականին իր ընկերոջ կնոջը նշանակելով Փակ բաժնետիրական ընկերության բյուջետային հիմնարկի տնօրեն իր պաշտոնեական դիրքը ծառայության շահերին հակառակ օգտագործելով թույլատրել է նրան 2017 թվականի հոկտեմբերի 1-ից մինչև 2018 թվականի հոկտեմբերի 1-ը աշխատանքի չներկայանալ և չիրականացնել աշխատանքային պարտականությունները, քանի որ վերջինս 2017 թվականին տեղափոխվել է Երևան քաղաք, նշվում է հաղորդագրությունում։ Արդյունքում Փակ բաժնետիրական ընկերության բյուջետային հիմնարկի տնօրենը փաստացի աշխատանքի չներկայանալով և աշխատանքային պարտականությունները չկատարելով յուրացրել է Իջևանի համայնքապետարանի կողմից նշված ընկերությանը հատկացված դրամական միջոցներից նախատեսված տնօրենի աշխատավարձի խոշոր չափերի գումարը, Իջևանի համայնքապետարանին պատճառելով էական վնաս։ Ձեռք բերված բավարարապացույցների համակցությամբ Իջևան համայնքի ղեկավարին մեղադրանք է առաջադրվել։ Փակ բաժնետիրական ընկերության բյուջետային հիմնարկի տնօրենին նույնպես մեղադրանք է առաջադրվել։ Նրանց նկատմամբ որպես խափանման միջոց է ընտրվել ստորագրություն չհեռանալու մասին։ Փորձագետները կանխատեսում են, որ սեպտեմբերի 1-ից Երևանում սկսվելու է տրանսպորտային կոլապս, որը աղբահանությունից հետո ոչ պակաս խնդիրներ է առաջացնելու քաղաքային իշխանությունների համար։ Ինչպես գրում է Ժամանակ թերթը, պատճառն առավել քան պարզ է. Մեքենաների թիվն անընդհատ ավելանում է, իսկ ենթակառուցվածքները մնում են նույնը, չնայած հայտարարված նպատակներին և նախագծերին։ Ավտովթարը տեղի ունեցել նախորդային Ռուսաստանի Դաշնությունում։ Ինչպես հայտնում է Ռուսաստանում Հայաստանի դեսպանության Facebook-ի էջը, Hyundai Sonata-ի և Isuzu Bernatta-ի մասնակցությամբ ավտովթարի հետևանքով տուժել է Հայաստանի երկու քաղաքացի 1978 և 1985 թվականների ծնված։ Դեսպանատունը Սոչիում Հայաստանի հյուպատոսությունը, ինչպես նաև տեղի հայ համայնքը մշտական կապի մեջ են Ռուսաստանի համապատասխան մարմինների և ուշհաստատությունների հետ։ Հայաստանի կառավարությունը 5-7 ընդունեց քրեական օրենսգրքում և քրեադատավարական օրենսգրքում լրացումների և փոփոխությունների օրենսդրական փաթեթը, որի համաձայն քրեականացվում է օրենքով գող կարգավիճակը։ Նախատեսվում է այնպիսի գործողությունների քրեականացում, որոնք էապես ոտնձգություն են կատարում սահմանադրական սկզբունքների, վարքի հասարակական նորմերի նկատմամբ և մարտահրավեր են հասարակայնության և պետության համար, ասաց Հայաստանի արդարադատության նախարար Ռուստամ Բադասյանը։ Մասնավորապես փաթեթով առաջարկվում է քրեական պատասխանատվության ներդրումը քրեական աստիճանակարգության բարձրագույն կարգավիճակ տալու, ստանալու, պահպանելու համար։ Նաև կքրեականացվի քրեական ենթամշակույթ պահպանող խմբերի ստեղծումը, ղեկավարությունը մասնակցությունը։